gerek tarıyor artık. Data varsiyonsun tanıma. Çem kal martar çünkü kıtın. Baş instomaj kıtın ne ko? Hamar remet komit. Yaz miçe bir o data nın kıtımın. Cesmar tutsan hatır. O yan karımın. Sato çişte tatsken. Yaz hep de aşka demeyim çişte sati takiz kaşem hanem apatsın. Չեն գալի, չեն գալի դատերին, չեն գալիս, մեկ էլ ես խզբզած մի հատ թուղթ եմ բերում, թե իբր ես սա իմ ստորագրությունը, ես էլ ստացել եմ, աշխատավարձը ստացել եմ, տեսեք, հարգելի դատարան, դատարան ասում է, եղբայր, ոչ գանձապահի ստորագրություն կա, ոչ հաշվապահի, ոչ տնօրենի, քսերոքսած ինչ որ մի հատ թուղթ բերել եք, էսա, պողոստա ստորագրել, պետոսը նաև ինքը, գասպարը նաև ինքն է ստորագրել, սուտա, սուտա. Իրանք մտածում եմ որ հասել են ինձ երկու անգամ ինֆարկտի երրորդն արդեն խփիր կտան է բայց չգիտեմ որ ես իմ դատավարությունը կտակել եմ ուրիշի վրա հա իմ դատավարությունը հետագայիմ դատավարությունը կտակել եմ ուրիշի որ ինքը հետևի ոնց որ իմ իրավը հաջող Et kampoğu taksım. Et kampoğu kes daha iyi miyat bomjik gardi mi? Ağlan kamiz kapat. Kılınç. Yese kveran ay. Çıka martı çıka problemi. Parçam ginat. Kapel tayik. Zeytun o şeyi. Abur lav bana. El namus lav bana. Avtobus senin beri. Hema avtobusu var ortaya istanım. Ben aşka tavız. Çö. Regulyar stora gürümün. Artan yaz daha sevel. Amen amiz. Regulyar. Yank stora gürümün. Menk mer. Աշխատավարձը ստացան, բայց արդյոք ո՞վ է հավատալու դա։ 3 տարի է։ Մի անգամ դատերը եկան, չեկան, վերջա, եկան, հետո վճռաբեկ, հետո վերաքննիչ, հետո տարան ասին, վճռաբեկ նորից աշանաշան, հետո արգեցին, նորից աշանաշան, պիտի խաղի քանում արա։ Խի արգելի դատարան, դու չգիտեք որ չեն տվել։ Դու շատ լավ գիտեք։ Բայց դա ճիշտ է, դուք էլ մեղորչիք, որտեղ փաստ չունեք ձեր առաջ մոտ։ Հեսա թող արգեն ձեռագրաբանների մոտ կասեն, դա իմ ստորագրությունն է, թե ոչ։ Եթե իմ ստորագրությունն էր նա, ես պատրաստ եմ քրեական պատիժ կրեմ, որպես մարդկանց վրա սուտ դատ բացելու։ Ոնց որ կոպիտ ասած ժողովրդականը, որպես կլաուզի թողնա դատ բացեն։ Եղբայր, 3 աճանով ես գնացել եմ հասել եմ վճռաբեկ, 15 տարի քաշտալով հասել եմ վճռաբեկ։ Հետո վճռաբեկը հետավարկել երկրորդ ացան։ Հետո երկրորդ ացանը հիմա ուղարկել առաջի ացան։ Հիմա նորից դատի չեն գալիս այդ մարդիկ։ Չեն գալիս։ Սա վերջը ո՞րն է։ Ո՞վ կարա ինձ ասի։ Այդ ամեն ինչը, ամեն ինչը, ընդհանրապես մի հատ հասարակ հարցի շուրջը։ Այս կռիվեց ես կրտուկը ընդհանրապես հարցի շուրջը փոքր արծ։ Ես արդյոք աշխատավար ստացել եմ թե ոչ։